Ազգային ժողովի պատգամավոր Արծվիկ Մինասյանի նկատմամբ ոստիկանների կողմից բռնություն գործադրելու դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 309-րդ հոդվածի 2-րդ մասով բռնության գործադրման պաշտոնական լիազորություններն անցնելու հատկանիշներով։ Այս մասին փաստինքով տեղեկանում է հակակոռուպցիոն կոմիտեից։ Դեպքը տեղի ունեցել Ֆրանսիայի հրապարակին հարող տարածքում մայիսի 18-ին։ Տեսախցիկները ֆիքսել են, թե ինչպես են բերետավորները մոտ 10 հոգի հարձակվում Մինասյանի վրա, ապա քաշքշելով, հրմշտելով նստեցնում ոստիկանական մեքենան, այնուհետև մոտեն մեկ օջմով ավելի բարձր ու նրան հանում մեքենայից։ Քիչ անց ոստիկանների մեկ այլ խումբ կրկին փորձել է նրան բռնության գործադրմամբ նստեցնել ոստիկանական մեկ այլ միկրոավտոբուս, ու կրկին կոչմով ավակը նրան ազատ է արձակել։ Դեպքի առնչությամբ ոստիկանությունում ծառայողական քննություն է նշանակվել, իսկ փաստաբան Վահե Գրիգորյանը հաղորդում է ներկայացրել գլխավոր դատախազություն, պահանջելով հարուցել քրեական գործ, և ահա այսօր հայտնի դարձավ, որ քրեական գործ հարուցվել է։ Նյութերի նախապատրաստման ընթացքում Արծվիկ Մինասյանը բացատրություն է տվել, մանրամասն ներկայացրել եղելությունը, պատնանշելով նաև կոնկրետ ոստիկանների, նշանակվել է դատապաշտական փորձաքննություն։ Չնայած տեսանյութերում երևում են բռնություն գործադրած ոստիկանները, այդուհանդերձ ավելի քան 10 օր պահանջվեց հակակոռուպցիոն կոմիտեից քրեական գործ հարուցելու համար, իսկ ոստիկանների ինքնությունը պարզել դեռ չի հաջողվել, համենայն դեպս մեղադրանք որևէ մեկի դեռ չի առաջադրվել։